Ես Ղարաբաղում առաջի դեմք եմ դառել, երբ Ղարաբաղի 50%-ը կորսված էր, ավելի քան 50%։ Հույս չկար մարդկանց մոտ։ Իմ առաջարկով այդ վիճակից հանել եմ եւ հաղթանակով ավարտել։ Երբ որ եկել եմ Հայաստան, ինձ հրավիրել է Տեր-Պետրոսյան 97 թվականին, վիճակը խայտառակ էր։ 9-10 ամսվա աշխատավարձի եւ թոշակների պարտք էր։ Թոշակների նույնիսկ մի տարի էր։ Հիմա մի քանի ամսում ոչ միայն պարտքերը փակեցի։ Դրանից հետո 10 տարի ես եղել եմ նախագահ, վարչապետ ժամանակ արդեն այդ հարցը լուծեցի։ Մեկ օրով ֆինանսավորում չի ուշացել։ Ոչ աշխատավարձ, ոչ թոշակի, ոչ մի բան։ Այդ կարգապահությունը եղել է։ Իմ կոպիտ ասած անցյալը հուշում է, որ ես ի վիճակի եմ ճգնաժամային իրավիճակներում արդյունավետ կառավարել, ինչ որ հաջողության հասնել։ Հիմա ես ասում եմ, ես այն մարդն եմ, որ կարող եմ այս հարցերը լուծել։ Չեք ուզում հարցերը լուծել, գնացեք, ոնց ուզում եք քվեարկեք։ Ձեր փորձից երկու ֆորս մաժոր ներկայացրեցիք։ Եթե հաջողվենք, ուրեմն կարամ երրորդ ֆորս մաժորը հանեմ։ Իսկ ինչ մասշտաբի ֆորս մաժոր է այս մեկը համեմատած նախորդ երկուսների հետ։ Ավելի ծանր, ավելի ծանր, բայց նաև իմ փորձն ավելի շատ։ Կոպիտ ասած, Հակակշռում է։ ֆորս մաժորների հաղթահարման փորձն ավելի շատ։ Հիմա էս է վիճակը։